Արարատի հայացքի տակ Փարիզ Երևան չվերթը 30 տոննա ծանրությամբ եկել է պատերազմից տուժած մարդկանց հասնելու։ Ֆրանսիայի կառավարության ուղարկած առաջին մարդասիրական օգնությունը դիմավորում է մեր երկրում Ֆրանսիայի դեսպանը։ Բժշկական սարքավորումներ, դեղեր, որ կօգնեն ոտքի կանգնել պատերազմից վիրավորված զինվորներին, COVID-19-ից գեր ծանրաբեռնված հիվանդներով հիվանդանոցներին։ Էմանուել Մակրոնը դեռ Փարիզում Հայաստան հիմնադրամի Ֆրանսիայի մասնաճյուղում դրամահավաք հեռախոսամարաթոնին խոստացավ աջակցեն Արցախից տեղահանվածներին։ Ֆրանսիայի կառավարության, ինչպես նաև Հայաստան հիմնադրամի Ֆրանսիայի մասնաճյուղի մարդասիրական օգնությունը տեղափոխող երկրորդ ինքնաթիռը Երևան կմեկնի նոյեմբերի 27-ին։ Մարդասիրական ուղեբեռը Հայաստան կհասցնի Ֆրանսիայի հանրահայտ ֆուտբոլիստ Յուրի Ջորկաևը։ Ֆրանսիան պահանջում է, որ հրադադարի պայմանները գործեն նաև շրջանի հայկական հոգևոր պատմամշակութային ժառանգության հանդեպ դրանց ոչնչացումը կանխելու համար։ Այս ինքնաթիռը, որին մեջքի հետևում տեսնում եք, 30 տոննա է, հաջորդ շաբաթ Ֆրանսիայից Հայաստան կհասնի կառավարական երկրորդ ինքնաթիռը, արդեն 50 տոննա։ Նոյեմբերի 27-ին մարդասիրական օգնության հետ սպասում ենք նաև ֆրանսիական պատվիրակության, որոնց մեջ կլինեն նաև Ֆրանսիայի արտգործնախարարության ներկայացուցիչներ։ Սա ևս մեկ անգամ ընդգծում է, որ պարզապես առաջին անհրաժեշտության շտաբ օգնություն չէ, այլ ցույց է տալիս Ֆրանսիա-Հայաստան ջերմ կապերը, ինչպես նաև մեր երկրների առողջապահական ոլորտների գործակցությունը, որը ցանկանում ենք ավելի սերտ դարձնել։ Ֆրանսիայի դեսպանն ասում է, հաջորդ այցին ֆրանսիական պատվիրակությունը Հայաստան կգա, երբ Սենատում արդեն քվեարկված կլինի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչման բանաձևի նախագիծը։ Նախաձեռնության համահեղինակներ Պատրիկ Քաններա, Էլիան Ասասին, Գիյոմ Գոնտարդը, Էրվե Մարսելը, Բրյունո Ռետիյոն դատապարտում են Ադրբեջանի ռազմական ագրեսիան թուրքական իշխանությունների հովանավորությամբ եւ վարձու մարդասպանների իրականացմամբ։ Սենատորները հիշեցնում են Լեռնային Ղարաբաղի պատմությունը, Թուրքիայի նախագահի վերջին տարիների սադրանքները, էքսպանսիոնիստական քաղաքական Կանցյունը Ֆրանսիայի, Եվրոպայի եւ այլ երկրների նկատմամբ առաջարկում են ընդունել Լեռնային Ղարաբաղի անկախությունը եւ ճանաչումը դարձնել բանակցությունների գործիք ամուր խաղաղություն հաստատելու համար։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանն ասում է, սա Ֆրանսիայի կողմից նախ եւ առաջ համերաշխություն է Հայաստանի ու Արցախի հետ։ La France n'est pas partie à cette décision. Ֆրանսիան իհարկե չի մասնակցել Լեռնային Ղարաբաղում կրակը դադարեցնելու նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությանը, ոչ էլ դրան հաջորդած բանակցություններին, սակայն Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգությունը մեզ համար մնում է առաջնահերթություն, որտեղ էլ նրանք լինեն։ Բացի այդ, եթե Ֆրանսիայի Սենատն ընդունի Լեռնային Ղարաբաղի անկախությունը, շատերն էլ միանան բանակցություններին վերադառնալու անհրաժեշտություն կա, քանի որ կրակի դադարեցումը դեռ բոլոր խնդիրները չի լուծել։ Կարծում եմ, կարիք կա Մինսկի խմբի ձևաչափին վերադառնալու, որին կմասնակցեն նաև համանախագահներ Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները։ Իսկ մինչև այդ պետք է ապահովել խաղաղ բնակչության անվտանգությունը։ Իսկ մինչև այս օգնությունը տեղ հասնի, Արարատի հայացքի տակ կսպասենք արդեն ֆրանսիական հաջորդ հումանիտար ինքնաթիռին։ Լիլիթ Հարությունյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։